Հայաստան քաղաքական դաշինք, համագործակցության հրչակագիր։ Իմ մասին։ Հայաստան դաշինքը քաղաքական կուսակցությունների, կազմակերպությունների եւ անհատ գործիչների միավորում է։ Այն ձևավորվել է Հանուն Հայաստանի Հարապետության, Արցախի Հարապետության, Հանուն Հայ ժողովրդի հարատև անվտանգության, զարգացման եւ բարեկեցության։ Դաշինքի ձևավորումը թելադրված է 2020 թվականի 44 օրյա պատերազմի աղետալի հետևանքները մեր պետականությանն êtված նոր սปառնալիքները հաղթահարելու առնաջեշտությամբ։ Դաշինքն առաջնորդում է գիտակցության, որ միայն համատեղ ջանքերով եւ միասնական լինելով է հնարավոր լուծել երկրի արխիվ ծառացած լրջագույն խնդիրները։ Մենք պատրաստ ենք ստանձնել ամբողջ պատասխանատվությունը պետության ճակատագրի հանդեպ, կանխել պետականության բլուզումը, ձևավորել Նոր որակի իշխանություն կերտել Հայաստանի ապագան։ Մենք համոզված ենք, որ խորհրդարանական մեծամասնության միջոցով կձևավորենք այնպիսի ղործադիր իշխանություն, որը վեր կանգնելով նեղ քաղաքական նպատակներից կցարայի ազգային պետական շահերին, կիրականացնի դրանց պաշտպանության նողված արտակին քաղաքականություն, կերաշխավորի հուսալի անվտանգություն, կկասեցնի սոցիալ տնտեսական անկումը, կապահովի զարգացման բարձր տեմպը գանկի զանգվածային արտագաղթի նոր ալիքը անհրաժեշտ դիմքեր ստեղծելով արժանապատիվ եւ երկարաժամկետ խաղաղության համար։ Անցյալի մասին։ Մենք կարևորում ենք երկրի զարգացման վերջին 30 տարիների պատմության հակասական փուլերի բաց եւ անկեղծ արցանագրումը։ Հաստատակամ ենք բաց թողումներից խոսելու, անցյալից դասեր քաղելու, ապագայի նոր էջ բացելու հարցերում։ Ամենաբարձ ժամանակներում մեծ հաջողվել է պահպանել անկախ Հայաստանը որպես աշխարի բոլոր հայերի ազգային պետություն, արցանագրել միասնական նպատակներ եւ հաջողություններ, ցայել աշխարհին համընդհանր՝ տարածաշրջանում դառնալ գորձուն դերակատար, աշխարակահաղաղական բարձ իրավիճակներում հավասարակշռություն պահպանել։ Բոլոր իշխանությունների օրոք եղել են հաջողություններ եւ բացթողումներ, ձեռքբերումներ եւ սխալներ։ Այնուամենայնիվ մեր պետությունը շարունակել է իր ընթացքը, լինելով Հայաստան, Արցախ, Սփյուր կերամիացնության, Ամուր, Խարիս։ 2018 թվականին երկրի ընթացքը խաթարվեց։ Արմատական փոփոխությունների արդար երկիր կառուցելու խոստում իշխանության եկած քաղաքական ուժը դրսևորելով հանցավոր անպատասխանատվություն եւ պետական կառավարման համակարգը կազմալուծելու օտարացին օրակարքեր սпасարկելու հասարակական քաղաքական մտնոլորտը թունավորելու իր հետեւողական քայլերով ոչ միայն չկատարեց հանրությանը տված խոստումները այլև երկիրը ներքաշեց патерազմի մեջ զոհելով հազարավոր երիտասարդների գործնելով արցախի հանրապետության մեծ մասը թուլացնելով պետականության հիմքերը վտանգելով մեր ընտանուր ապագան Արցախ Արցախի հանրապետության հետ տեղի ունեցածը եւ շարունակվող գործընթացները ցավոտ հարված են մեր ազգային պետականությանը, խաթարում են երկրի անվտանգությունն ու պաշտպանունակությունը, հարցականի տակ են դնում մեր արժանապատվությունն ու կյանքի իրավունքը։ Անարտարացի ստատուս կվոն կարող են նոր պատերազմի պատճառ դառնալ հստիմեն կողմենք կող ԵԱԿՄԻՍԿԻ խմբի ավանախակողների միջնորդությամբ բանակցային գործընթացի վերսկսմանը ուղղված Արցախի տարածքի վերականգնմանը ինքնորոշման իրավունքի հիման վրա եւ Արցախ Հայաստան յերաշխավորված գործուն ցամակային անվտանգ կապի ապահովմանը Դաշինքը մեր քաղաքացիների վստահության կենստանալուն պես հետամուտ է լինելու թուրք-ադրբեջանական ագրեսիայի եւ պատերազմական հանցագործությունների միջազգային ճանաչման ու դատապարտման, լծվելու է հետ պատերազմյան հումանիտար աղետի հետևանքները մեղմելու աշխատանքներին։ այն է գերիների վերադարձ, զոհվածների եւ անհետ կորածների տվալների ամբողջացում, վիրավորների ու հաշմանդամների տնավեր դարձած մարդկանց սոցիալական աջակցություն, վերականգնողական աշխատանքներ եւ այլ կարեւորագույն հարցեր։ Մենք համոզված ենք, որ պատերազմից կարելի է խուսափել, եթե անհերատես եւ անպատասխանատու քայլերի յետևանքով բանակցությունները չմտնեին փակուղի։ Պատերազմը, դրան նախորդող ու հաջորդող գործընթացները պետք է քննության առարկա դառնան, ստանան քրեայ իրավական եւ քաղաքական ամբողջական գնահատական։ Մեր հանձնառությունը Մենք պարտավոր ենք ասացնել ազգակորցան այս ընթացքը դասեր քաղել անցյալից, Հայաստանն ազատել օտարացին օրակարքով շարժվող եւ ճշնամուշները սпасարքո խմբակից բոլոր ջանքերը գործադրել պետության եւ հասարակության կայուն առող ցարգացման համար, կառուցել մեր երկրի ապագան։ Մենք բացառում ենք մեկ անձի ձեռքում իշխանական լծակների կենտրոնացումը, պետական իշխանության ինստիտուտների կազմակերպումը, Իշխանության անբարտավանություն, ամենաթողություն, ապազգային եւ ամբողջավարական գործելաուճը, արտարադատության խոչընդոտումը, հասարակության մեջ ներքին բաժանարար գծերի ստեղծումը, ներազգային պարակտումը, սոցիալական բևեռացումը, ինչպես նաեւ հանրային կարծիքի այլասերումը եւ կեղծ լուրերի հետեւողական շրջանառման դատապարտելի քաղաքականության շարունակությունը։ Մենք երաշխավորում ենք Պետական համակարգի արդյունավետ կառավարում, անվտանգ երկիր, ապահովված սահմաններ, տնտեսության ակտիվացում, գյուղատնտեսության զարգացում, ներդրումների ներհոսք, կյանքի որակի տեսանելի բարելավում, ահգատության ցուցանիշների շեշտակի նվազեցում։ Բացառապես լեգիտիմտրությունների միջոցով իշխանության ձևավորում։ Կոռուպցիայից, հովանավորչությունից եւ չարաշահման որևէ դրսեւորումից զերծ իշխանության գործունեություն։ Պետական իշխանության ու բիզնեսի տարանջատում, սոցիալական արդարության եւ բարեկեցության առանջեջ պայմանների ստեղծում, հանրային կյանքի ողակիրական եւ առաջ առաջանցիկ բարելավում, յերիտասարդության ակտիվ ներգրավում եւ հասարակության մեջ նոր վարքականոնի հաստատում։ Ապագայի մասին։ Հայաստանի Հանրապետությունը ողջ հայության անկախ պետականության երաշխիքի ապահովումն է։ Խոթարված ազգային արժանապատվությունը եւ դեմոկրատականությունը պետականության կորուստները վերականգնելու ինքնիշխանությունը պահպանելու համար անհրաժեշտ է վճռական քայլերով լավատեսություն եւ հավատներ շնչել երկրի ապագայի հանդեպ հաղթարելով անվտանգային քաղաքական, սոցիալ-տնտեսական եւ բարոյահոգեբանական ճգնաժամը։ Մենք կարող ենք եւ մենք կերտելու ենք իր ուժերին վստա Արժանապատիվ պետություն, որ նույնակ է պաշտանելու երկրի սահմաններն ու ժողովրդի անվտանգությունը։ Ժամանակակից կրթությունը, գիտական տեխնոլոգիական առաջընթացը եւ նորարարությունը Հայաստանի հուսալի ապագա զարգացման կարևորագույն վաղադրիչներն են։ Հայրենցի պահպանման եւ զարգացման իմնասյուններն են հայոց լեզուն, patնությունը, հավatքը, հայ առակելական սուրբ եկեղեցին, մշակույթը՝ ուրույն արժեհամակարգը։ Գլոբալ գործընթացներում մեր մրցակցային առավելությունն այն քաղաքացին է, որ իբրև ինքնության անկյունակարային բաղադրիչ դիտակցում է պետականության դերը կարող է խելամտորեն համադրել ազգայինն ու համամարդկայինը, ավանդականն ու ժամանակակիցը։ Ապագան կերտելու գրավականը՝ քաղաքություն եւ անվտանգություն, արդարություն, ազատություն, ամերաշխություն Բայուստեղ աշխանության միջազգային ճանաչում եւ դատապարտում, հայ ժողովրդի անժանցելի իրավունքների իրացում, համահայկական ներուժի ամբողջական իրացում, երկխաղակացության սահմանապակումների վերանայում, ազգային միասնականության եւ ամփոփ բարոյական արժեքների վրա հիմնված քաղաքական մշակույթ։ Մենք ունենք երկրի զարգացման երկարաժամկետ ծրագրեր, որոնք կներկայացվեն հանրությանը եւ որոնց իրականացումը սկսվելու է Հայաստան դաշինքի հաղթանակով։ Մեր ժողովուրդը զգալու է կյանքի որակի դրական փոփոխությունները ամեն ամോട് ապագայում։ Դաշինքի անդամ հանդիսացող յուրական ջուր ող գիտակցում է պատմական այս փուլի պատասխանատվությունը եւ պատրաստակամ է աշխատել իր կարողությունների առավելագույն կենտոնացմամբ հանուն երկրի ապագայի, հանուն հայկական պետականության նոր վերելքի։ Հայաստան դաշինք, դեպի ուժեղ հայաստան։ Շնորհակալություն։